Եվ այսպես հրաշալիլուր ունենք ձեզ ներկայացնելու։ Նիկոլ Փաշինյանի հրահանգավորմամբ Արտուշ Պապիկին են հյուրընկալվել Նիկոլ Փաշինյանի օգնական Նաիրի Սարգսյանը եւ նրա եղբայր պատգամավոր Հայկ Սարգսյանը, որպեսզի Պապիկից իմանան իր խնդիրները, որին պետք է տրվի շուտապույտ լուծում։ Եվ այսպես պարզվում է, որ Արտուշ Պապիկը զգալի ժամանակ է, ինչ չի ստանում իրեն հասանելիք թոշակը, այն պատճառով, որ լրացել է իր անձնագրի ժամկետը, որին տրվեց լուծում։ Արտուշ Պապիկին առաջարկվեց տեղափոխվել այլ բնակարան, և այստեղ նորություն ունենք ձեզ հայտնելու Նիկոլ Փաշինյանի հրահանգավորմամբ կսկսեն վերանորոգել Արտուշ Պապիկի բնակարանը, որը իսկապես գտնվում էր սարսափելի անմխիթար վիճակում, ապրելու համար ոչ ենթակա։ Իհարկե Արտուշ Պապիկը հրաժարվեց տեղափոխվել այլ բնակարան, բայց միևնույնն է, վերանորոգման աշխատանքները իրականացվելու են։ Տարբեր գործարաններ, տարբեր բիզնես ընկերություններ, ուղղակի սովորական մարդիկ, ովքեր ունեին հնարավորություն, օգնություն ցուցաբերեցին Արտուշ Պապիկին, և մինչև հիմա էլ շարունակվում է օգնություններ գալ Արտուշ Պապիկին։ 82 տարեկան է, իր ընտանիքի անդամները լքել են իրեն, ապրում է միայնակ անմխիթար պայմաններում, բայց կարողանում է գումար վաստակել, այլ ոչ թե զբաղվել մուրացկանությամբ։ Իր խոսքերով թափում է հարևանների աղբը, մաքրում է բակեր և այդպես վաստակում իր աշխատանքով գումար, և չէ՞ ստանում պետությունից իրեն հասանելիք գումարը։ Արտուշ Պապիկը կարողացավ ապրիլի 24-ին, հասնելով ծիծեռնակաբերդ, լուծել իր խնդիրները և դառնալ 2020 թվականի ապրիլի 24-ի միջոցառումների սիմվոլ։ Հիշեցնենք, որ տարածվեցին լուսանկարներ, որ նա մասնակցել է նաև հեղափոխությանը, մինչև հիմա էլ նա գոհ և շնորհակալ է Նիկոլ Փաշինյանից, միշտ անընդհատ շեշտում է, որ հայ ժողովուրդ իսկապես իր համար իր ընտանիքն է, ըստ իրեն ժողովուրդն է իր թևը և թիկունքը։ Սոցիալական վատ պայմաններն էլ անգամ չստիպեցին Արտուշ Պապիկին, որպեսզի նա չհարանա։ Նա չէր ստանում իր հասանելիք գումարը պետությունից, լքված էր իր հարազատների կողմից, բայց 82 տարեկան հասակում նա վաստակում էր իր հալալ քրտինքով աշխատած գումարը, որը գնահատվեց, որի շնորհիվ Արտուշ Պապիկը այսօր ստացավ մեծ հնարավորություններ, կվերանորոգվի նրա բնակարանը, նրանք կտրամադրվի համապատասխան բնակարանային իրեր, տեխնիկա, սնունդ, հագուստ, և հնարավորինս կբարելավվի այս մարդու կյանքը։ Հայաստանի Հանրապետությունում հազարավոր այսպիսի ծերեր կան, որոնց իսկապես պետք է օգնել։ Արտուշ Պապիկին ճանաչեցինք բոլորս, բայց հազարավորները կան նրա նման, ոմանց մենք չենք ճանաչում, բայց ճանաչում են իրենց հարևանները, բարեկամները, հարազատները, և ամենքս պետք է աջակցություն ցուցաբերենք նրանց, ում որ ճանաչում ենք, ով որ ունի այդ աջակցության կարիքը։ Հրապարակենք նրանց տվյալները, որպիսի ինչպես միշտ եւս մեկ անգամ ազգովի համախմբվենք և լուծենք մեր հայրենակիցներից որևէ մեկի կարիքները, խնդիրները։ Եվ իսկապես հզորությունը նա է, երբ տեսնում ենք, որ հայերիցս մեկը ունի կարիք օգնության։ Համախմբում ենք բոլորս, Հայաստանի հայերով, Սփյուռքի հայերով, աշխարհի հայերով համախմբում ենք և փորձում ենք ամենքս մեր չափով լուծել մեր հայրենակցի խնդիրը։ Չնայած նրան, որ Արտուշ Պապիկը միանշանակ առանձնահատուկ էր, իր հայրենասիրությամբ, հայասիրությամբ, նա իսկապես օրինակ պետք է ծառայի շատերիս համար։ Կյանքի դժվարին փուլերում երբեք չի չարացել, պետության նկատմամբ, իր բարեկամ հարազատների նկատմամբ, ժողովրդի նկատմամբ, և Աստված այո այսօր նկատեց դա, և նա ստանում է իր օգնությունը նաև Աստծո կողմից։ Եթե չգնար ծիծեռնակաբերդ, գուցե նրան մենք չիմանայինք, բայց նա գնացել էր իր հայրենասիրական պարտքը տալու համար։ Նա չէր գնացել, որ գովազդվի, հարցազրույց տա, նա ուղղակի գնացել էր ինչպես նախկինում, բայց արի ուտես, որ հայտնվեց լրագրողների ուշադրության կենտրոնում և համացանցահայության ուշադրության կենտրոնում։ Նախկին իշխանության անդամները սկսեցին կրկին իրենց կեղտոտ պահվածքը ցուցաբերել նաև այս առումով, գրառումներ կատարեցին, որ Արտուշ Պապիկը դա իշխանության ինչ-որ շոու պրոյեկտն է, դրանով ուզում են ժողովրդին
կրկին խաբել եւ այլն։ Եվ մենք բականապես ենք լինում այն բանի, որ սրանք իրենց կեղտոտ մտածելակերպը, կեղտոտ խաղերը երբեք չեն թարգելու։ Եթե մարդը հայրենասեր է, եթե մարդուն սկսում են օգնել գնահատելով իր արժանիքները, ուրեմն նա իշխանությունների պրոյեկտն է։ Եթե նա այսօր գոհ է Նիկոլ Փաշինյանից եւ իշխանությունից, մասնակցել է հեղափոխության իշխանության պրոյեկտն է, այս Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի անձնական օգտագործման պրոյեկտներ, հանգիստ վերենգեք ձեր տեղը եւ չփորձեք այս հայրենասեր մարդուն քաշել ձեր կեղտոտ քաղաքական խաղերի մեջ։ Պապիկով ցնցել է համացանցը ապրիլի 24-ին, մարդ, ով ծաղիկներ իր ձեռքերում ի սրտե պահած ուզում էր գնալ եւ իր հարգանքի տուրքը մատուցեր հայոց ցեղասպանությունից զոհվածների հիշատակին, խոնարհելով այդ ծաղիկները ծիծեռնակաբերդում։ Ցավոք սրտի այս տարի համաճարակի պատճառով փակ է եղել ծիծեռնակաբերդը եւ պապիկին սկզբում մերժում են, նրան չեն թույլատրում բարձրանալ ծիծեռնակաբերդ։ Նա ասում է, որ կմնա այնտեղ, մինչև որ իրեն թույլ կտան, որ բարձրանա իր ծաղիկները դնի եւ վերադառնա իր տուն։ Ուշ երեկոյան իմացանք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի անձնական հրամանով պապիկին պետական մակարդակով ուղեկցել են ծիծեռնակաբերդ եւ նա իր ծաղիկները խոնարել է։ Եվ այո, 2020 թվականի մեծ եղերնի ցեղասպանության այս հիշատակի օրվա խորհրդանիշը դարձավ այս պապիկը, որի մասին սկսեցին բոլորը խոսել, որի մասին սկսեցին բոլորը հետաքրքրվել։ Պարզվեց, որ այս պապիկը ապրում է միայնակ, նրա խոսքերով իր ընտանիքը քայքայվել է, ապրում է միայնակ, ինչպես ինքն է նշում, ապրում է սառնարանի մեջ։ Իհարկե, սա բարի փոխաբերական իմաստով նա նկատի ուներ, որ չունի լույս, գազ, չունի ջերուցում, եւ մարդ, ով որ հայտնվել է այսպիսի իրավիճակում, մերժվել է իր ընտանիքի կողմից, լքվել է, չունի ապրելու գոնե մինիմալ միջոցներ, մարդ, ով որ 82 տարեկան է, բայց վաստակում է իր հալալ քրտինքով աշխատած գումարը, այո, նա փողոցներ է մաքրում, խանութների, սրճարանների դիմացն է ավլում եւ փոխարեն նրան բարձրացնում են որոշ չափով, եւ որից նա դժգոհ է, նա սիրում է մեր ազգին, նա սիրում է մեր հայերին, եւ նրա խոսքերը վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասին իսկապես հուզեց բոլորին։ Նա ասաց, որ Նիկոլը փրկել է 2 միլիոն երիտասարդների կյանք, նա մերն է, նա մեր ողջ ազգիս խորհրդանիշը դարձավ։ Այսօր կորոնավիրուսի պատճառով շատ ընտանիքներ հայտնվել են իսկապես ծայրահեղ ծանր վիճակում, կասեցվել է աշխատատեղեր, չեն աշխատում, չունեն ֆինանսական միջոցներ, ընտանիքները գտնվում են վատ վիճակում, ապրելու գոյատևելու խնդիր կա, բայց այդ մարդիկ տեսան այս իրավիճակը, սկսեցին միանգամից հիասթափվել, սկսեցին միանգամից հեղափոխությանը քննադատել, Նիկոլին քննադատեն եւ այլն, մի խոսքով դժգոհություն հայտնել, բայց այս մարդը հայտնվել է բոլորիցս ծանր վիճակում, թե հոգեպես, թե ֆիզիկապես իրան կոտրել են, բայց ինքը չի կոտրվել։ Հզորությունը հենց այստեղ է, այս մարդը իսկապես հայի հզոր տեսակն է, որին իսկապես պետք է ձգտել նմանվել։ Հիմա այս մարդու տեղը բոլորն էլ գիտեն, ոչ ենք անում գործարարներին, անհատ մարդկանց, ովքեր իսկապես ունեն հնարավորություն այս մարդուն օգնել։ Ինքը այն մարդը չէ, որը պետք է մնա առանց լույս, առանց գազ, չունենա սնունդ։ Մենք այսպես ենք հայրենասեր մարդկանց վերաբերվում։ Ինչպես կբացատրեք, երբ որ երկիրը թալանողները վարում են իսկապես շքեղ կյանք, միլիարդներ են դիզել իրենց տներում, դղյակների մեջ են ապրում, բայց այն մարդը իսկապես ով որ հայրենասեր է, ով որ արժանի է դրան, ով որ արժանի է, որ ինքը պետության կողմից ընդունված եւ պետության աջակցության տակ լինի, այդ մարդը չէ, այդ մարդը պետքա ապրի վատ պայմաններում, այդ մարդը պետք է ունենա օրվա հացի խնդիր։ Եվ այսպիսով մենք կոչ ենք անում բոլորին, բոլոր գործարարներին, անհատ մարդկանց, շոու բիզնեսի աստղերին, քաղաքական գործիչներին, բոլոր հայերին, Սփյուռքում, Հայաստանում, Արցախում, այս մարդուն օգնեք, նա ունի բոլորիս օգնության կարիքը, եւ այո, նա արժանի է այդ օգնությանը։ Նա իր սոցիալական վատ վիճակում գտնվելն էլ հաշվի չի առնում եւ շարունակում է իսկապես սրտանց նվիրվել պետությանը, ժողովրդին, ճիշտը խոսել եւ իշխանություններին չքննադատել այն պատճառով, որ երկիրը
անխուսափելիորեն ընկավ այսպիսի ճգնաժամի մեջ։